Զանգեզուր հեռուստաընկերության եթերում լուրերի ժամը, բարև ձեզ, տաղավարում աշխատում է Նելի Միրզախանյանը։ Նոյեմբերի 7-ին ողբերգական ավտովթար է տեղի ունեցել Սյունիքի մարզում։ Գորիս Կուբատլի ավտոճանապարհի 39-րդ կիլոմետրում բեռնատար ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, 4 ժամկետային զինծառայողներ զոհվել են կամ վիրավորներ։ Ֆեյսբուքյան իր էջում այս ցավալի տեղեկությունը հայտնել է Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Արծրուն Հովանիսյանը։ Ավտովթարից զոհվել են Հայրապետ Նաիրյանը, Հրանտ Գասպարյանը, Էդգար Հունանյանը, Դավիթ Բենյամինյանը։ Հաջորդ թեմայի մասին 2020 թվականին Պետեկամուտների կոմիտեն նախատեսում է Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին դարձնել հարկ վճարող։ 18-ից 65 տարեկան բոլոր քաղաքացիների ID քարտերը դառնալու են կուտակիչ։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է Պետեկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Անանյանը։ «Մենք բոլորին կբաժանենք ID քարտը կարդալու հնարավորություն ունեցող հսկի ժամարկղային մեքենա, որն էլ կինտենսիֆիկացնի գնորդին։ Տարվա ընթացքում ինչքան գնումներ որ կատարենք, դրա առաջին տարվա համար 1%-ը կվերադարձնենք երկրորդ տարին, 2%-ը երրորդ տարին, 3%-ը, բայց պետք է ամեն ինչ լինի խելամտության մեջ, այսինքն պետք է ընտրենք այն օպտիմալ տոկոսադրույքը, որը կլինի նվազագույնը», նշել է Դավիթ Անանյանը։ Այժմ մարզային նորություններ։ Կապանի Արամանուկյան փողոցի մայթի հիմնանորոգման աշխատանքները վերսկսվեցին։ Խորհրդային տարիներին տնկված 11 հատ սոսին արմատախիլ է արվել, մայթի ողջ երկայնքով քանդման աշխատանքներ են ընթանում, ինչև տարվա վերջ հիմնանորոգումը պետք է ավարտվի։ Ինչ կարծիքի են անցորդները կտրված ծառերի և մայթերի նորոգման ընթացքի մասին, մանրամասները Հերմինե Միքայելյանի տեսանյութում։ Կապանի համայն կապետարանը 5 տարվա ընթացքում բնապահպանական ծրագրով կարողացել է հիմնանորոգել ընդամենը 650 գծամետր երկարությամբ մայթ։ Այսինքն ամեն տարի առավելագույնի վիճակի է եղել նորոգելու 151 գծամետր տարածք։ Կարելի է ենթադրել, որ այս տեմպերով շարունակվելու դեպքում գուցե Կապանում մայթերի հիմնանորոգումն ավարտվի հաջորդ հարյուրամյակում։ Մինչդեռ բնակիչներից շատերը այս ամենը չեղածից լավ են համարում։ Որտեղ գնում ես խորտը բորտը, չես էլ կարողանում քայլել։ Համ լուսավորությանն էր խանգարում, մեկ, համ 4 ճյուղեր կար, վտանգավոր էր, համ արմատները, մարդիկ կոշիկ էին փչացնում, ընկնում էին, վտանգավոր էր։ Զիբի լրիվ էին, ծտերը ծրտում էին, լրիվ կլխնեի, սա շատ լավ վիճակ է հիմա, այսօր, հա, շատ լավ գործ են արել։ Ավելի սիրուն ծառը է դնգելու, ավելի գեղեցկանո չեմ խորհրդային տարիներին։ 5 տարի առաջ սկիզբ առնելով Դավիթ Բեկի արձանի հարակից ավտոմոբիլային կամրջից հիմնանորոգումը այսօր հասել է մինչև Արամ Մանուկյան փողոցի վերջնամասը։ Պետբյուջեից դրա վրա ծախսվել է ընդհանուր առմամբ մոտ 64 միլիոն դրամ, որից 11 միլիոն 450 հազարը կծախսվի շարունակության վրա։ Եվս 113 գծամետր հիմնանորոգում և թիվ 3 միջնակարգ դպրոցի դիմացի մայթը այս տարվա վերջում ամբողջովին նոր կլինի։ Իմիջիայլոց ասեմ, այս ուղղությամբ այս մայթը որ կա, կոչվում է, մենք ենք դրել բոլորս, էլի, սրտաբանակը։ Հիվանդ մարդիկ են, անթատ քայլում են, ձմեր լինի, ձունգա, արև լինի, այս պանով միշտ քայլում են։ 113 գծամետրի հիմնանորոգման աշխատանքներն ավելի վաղ պետք է սկսվեին։ Մի քանի ամսով հետաձգվել են, քանի որ ըստ նախահաշվի գումարը չէր բավարարի հաստաբուն սոսիները կտրելու համար։ Գործը արագորեն գլուխ բերվեց Կապանի նորոգշին ընկերության տեխնիկայով և կոմունալ ծառայության ուժերով։ Արմատախիլ ենք արել 11 հատ ծառ, մեծ ծառեր, սուս ծառեր, որոնք քանդում էին, փչացնում էին մայթի եզրի քարերը, մայթերը, մոտապես 14 կուբամետր փայտ ենք տեղափոխել մեզ մոտ։ Բոլոր բնապահպանական ծրագրերը ծառերի հետ ունեն համաձայնության բնապահպանության տեսության հետ, բոլոր ծրագրերի համար համաձայնություն է արկայ։ Կտրված այդված ծառերը որպես վառելափայտ են հիմնական օգտագործում անապահով ընտանիքների տրամադրման համար, իսկ արդեն այս նոր ծրագրով այն ծառերը, որոնց փայտանյութը հարմար կլինի, ավելի ենթակա կլինի հետագա մշակման, կօգտագործեն քաղաքում նստարանների վերանորոգման համար։ 5 տարվա ընթացքում հիմնանորոգումը իրականացրել են տարբեր ընկերություններ, ձգտելով պահպանել նախորդների ձեռագիրը։ Այս տարի շահողը աշտարակում գրանցված ընկերություն է։ Ֆունդամենտի տակ լցնում ենք շեբեն, հետո 10 սանցի բիտոն ենք լցնում, բորձուրը շարում ենք։ Ասֆալտից բարձրությունը 20-ից 22 սանցի բարձր իր մագարտակին, ասֆալտից բարձր։ Այս իսկ բացա լինելու։ Բայց լուսից հետո ստոլբեք լուսավորության բաներ ենք սարքում, այն նրա տիպի։ Այն։ Նրանց տիպի էլ է լուսավորությունը սարքում ենք էլի։ 1 մետր հատվածը գազոնալինելու ծառերով։ Թվով 23 հատ։
կատալպա տեսակ է։ Արդեն հաստատվել է նաև 19 թվականի բնապահպանական ծրագիրը, եւս 133 գծամետր մայթ կնորոգվի Արամ Մանուկյան փողոցում, այդ թվում դեպի Հունանավետիսյան թաղամաս տանող ավտոմոբիլային կամրջի երկկողմանի մայթերը, եւ քաղաքի այս հատվածը կհամարվի ամբողջովին նորոգված։ Բալայանցների ընտանիքը ապրում է Շղարշիկ թաղամասում սոցիալապես վատ պայմաններում։ Ընտանիքի ապրոստի միջոցը նպաստն է եւ անտարից ստացված մրգերն ու հատապտուղները, մանրամասները տեսանյութում։ Համեցիկ։ Գտնվում ենք Շղարշիկ թաղամասում։ Թաղամաս, որը դեսա գյուղ չի, համարվում է Կապանի մի մասնիկ։ Այսա մեր տունն է 69-ը համար, տենց են գրում բոլոր փաստաթղթերում։ Այս մեկ հարկանի տունը իր վրա է գրում անձրևների ու ձնհալի կնիքը։ Այստեղ են ապրում 18-ամյա Սոֆիան, կրտսեր քույրիկը, ով դպրոցական է, եւ մայրիկը։ Սա խոհանոցն է, ինչպես տեսնում եք։ Այստեղ դեմ են գիշերին ենք անցկացնում, բայց եթե վերանորոգ ենք, այդպես էլ ենք անցկացնում, սա կլինի հյուրասենյակը։ Հինը ներկաթում է ջմեկ, իսկ հիմա որ դիժինի օգնությամբ վերանորոգ ենք էլ չկաթում։ Շատ քիչ գործ կա ընդամենը։ Սուղ պայմաններում ապրող ընտանիքը ի վիճակի չէ բարեկարգել տունը։ Թպետ Սոֆիայի խոսքով չեն սիրում տրտընջալ։ Իրենք իրենց գլխի ճարը տեսնում են։ Ապրում են նպաստով եւ բնության բարիքներով, անտարին մոտ լինել իր դրական կողմն ունի։ Տարվա բոլոր եղանակներին մի բան ճարվում է։ Մեր նկարահանման պահին տիկին Նոնային չհանդիպեցինք։ Քաղաքում գնացել եմ աճարի մասով։ Մաման է հավաքել անտարից, տարվա միայն այս եղանակին է լինում, միջալ ծմեր։ Սայն պատրաստացնամ ծաղկակաղան բազուկով, բայց լինում է առանց բազուկին։ Ստացվում է սպիտակելի։ Պատրաստ արդեն ինքը, թե հելը ուտելու չի։ Դեռ չեմ։ Սա ամենաշատը պետք է մի 20 կամ 25 օր լինի ջրի մեջ մնա, որպեսզի կարողանա դառնալ։ Դե, դա թույլ լինի, էլի։ Ընտանիքի իր հոգսերի հետ միայնակ չէ, տարբեր կազմակերպություններ ժամանակ առ ժամանակ ձեռք են մեկնում։ Այս տարի նորոգել են տանիքը, փոխել պատուհանները, բայց էլի խնդիրներ ունեն։ Մինչ ընտանիքի անդամները տուն կգան, Սոֆիան տունն է կարգի բերում, հարևանուհու խոսքով մորն է քաշել, ով հոգնել չունի, վաստակում է ինչպես կարող է։ Շան կարիք ունեն, տները տեսալք ինչ վիճակում է, ուշում էլի, խոնավ, իրան էլ տեսնում ես ամեն անգամ է, ոտերը ջուր, բան, տենց էլի գալիս աշխատուր, երկու կոպեկ վաստակի իր ընտանիք պահի։ Ընտանիքի հոգսերը որևէ կերպ չեն խաթարել Սոֆիայի երազանքները։ Դպրոցն ավարտելուց հետո արհեստ վարսավիրություն է սովորել, բայց նպատակը փաստաբան դառնալն է։ Ուզում եմ պաշտպանել բոլոր անպաշտպան մարդկանց, կամ այն մարդկանց, ովքեր չգիտեն իրավունքները, կամ իր գիտեն, բայց չեն կարողանում պաշտպանել իրենց իրավունքները։ Նայեց մեր տան այս պայմանների հետ խոնավ, կիսա կարելի ասել քան պայմանները, մեկը ես չեմ կուսում հույսը լավ կենքի ու նաև լավապակայի համար։ Սեպտեմբերի 18-ից Սիսիան համայնքի թիվ 1 մանկապարտեզում հիմնանորոգման աշխատանքներ են սկսվել։ Այն իրականացվում է նախադպրոցական ուսումնական հաստատությունների արդիականացում ծրագրի շրջանակներում համայնքապետարանի համաֆինանսավորմամբ։ Կատարված աշխատանքների եւ անելիքների մասին է Անուշ Միրզոյանի տեսանյութը։ Սիսիանի թիվ 1 մանկապարտեզի հիմնանորոգումը իրականացվում է նուհերի արդիականացում ծրագրի շրջանակում, որի ընդհանուր արժեքը մոտ 40 միլիոն 333 հազար դրամ է։ Ըստ սուբվենցիաների հաստատված կարգի, պետբյուջեն հովանավորում է 40, իսկ համայնքապետարանը 60%։ Մոտ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող վարպետ Էդվարդ Կիրակոսյանը նշում է, աշխատանքները բնականոն հնով են ընթանում, շինանյութի որակից էլ գոհ է։ Ինչ նյութ ցանկանանք, որ ֆիրմայի ցանկանանք, մեր պրոգրամը բերում է ժամանակին հասնում։ Ձեր երեխաները, մեր երեխաները հաշվում են, իմ թորնիկն էլ իրենց մեջ։ Դրա համար սրտացավով ուզում եմ ժամանակին հասնենք, որ երեխեքը հավեսով գան, իրենց համար ուրախություն լինի այս մեր չարչարանքը։ Մանկապարտեզի տնօրենի խոսքով յուրաքանչյուր երեխա իր կյանքի ամենագունը հատվածը մանկությունը անցկացնում է պարտեզում, հետևաբար պետք է ամեն բան արվի նրանց համար լավագույն միջավայր ստեղծելու։ Նախակրթան է հաճախում 93 երեխա, առաջիկայում հնարավոր կլինի նրանց թիվը հասցնել 120-ին։ Մեր համայնքում երեխաների աճի հետ կապված մենք մանկապարտեզների տեղի խնդիր ունենք, այդ պատճառով այստեղ նախկինում շինություններ, որը չեր օգտագործվում, այստեղ նախատեսվում է բացել նոր խումբ։ Նոր գույք է ձեռք բերվելու, իսկ հինը տրվելու է այն նախակրթարաններին, որոնք ունեն դրա կարիքը։ Մոտ 24 միլիոն դրամի աշխատանքներ են իրականացվելու այստեղ, նշեց Արուս Գասպարյանը, մինչ այդ էլ քիչ բան չի արվել։ Փոխվել է տանիքը հիմնովին, նոր տանիք են կառուցել, փոխվել են, ինչպես տեսնում եք, դռները, պատուհանները, փոխվում է հատակը,
ամբողջ շենքը բարեկարգվում է։ Ներքևի հատվածում պատրաստում ենք պտղատու ծառեր դնել, ծառատուն կանել գարնանը, որպեսզի մեր երեխաները իրենց մրգերը և կոմպոտները կարողանան ստանալ իրենցից ձեռքերով խնամված, ջրված այգուց։ Համենքապետանի կրթության, մշակույթի և սպորտի բաժնի պետի խոսքով նուհերի ուշադրության կենտրոնում պահելը կարևոր է, վստահեցնում է հերթամյուսներինն է։ Ուզում ենք հասնել այն գաղափարին, այն խնդիրը լուծված համարել, երբ մեր բոլոր երեխաները կգնան մանկապարտեզներ, այսինքն բոլորը գնան, ոչ թե մյուսը նայի մյուսի գնալուն, իրեն տեղ չունենա։ Փորձում ենք լուծել այդ հարցը։ Հիմնանորոգման աշխատանքներ են կատարվում նաև Սիսիանի TV 3 և 4 նախակրթարաններում։ Այժմ միջազգային նորություններ. ԱՄՆ-ում ավարտվել են միջանկյալ ընտրությունները, նախնական տվյալներով ներկայացուցիչների պալատում առաջատար են դեմոկրատները, սենատում հանրապետականները։ Նախագահ Դոնալդ Թրամփը գոհ է քվեարկության արդյունքներից, նա հանդես է եկել ելույթով ու շնորհակալություն հայտնել ընտրողներին։ Ամերիկայի պատմության մեջ առաջին անգամ կոնգրես են անցել մահմեդական կանայք։ Միջազգային այլ նորություններ տեսաշարով։ Իրանը փորձարկել է սեփական արտադրության հոբ համակարգը։ Թուրքիայի նախագահը կտրականապես դեմ է Սիրիայում քուրդ-ամերիկյան համատեղ բարեկային խմբերի ստեղծմանը։ Ռուսաստանի անվտանգության խորհուրդը քննարկել է ՀՊԿ առաջին համաժողովին և Իրանին վերաբերող հարցերը։ Եվրամիությունը վերահաստատեց հանձնառությունը Իրանի հետ միջուկային գործարքին։ Ֆրանսիան 6 մարդ են ձերբակալել, որոնք հարձակում էին պլանավորում Մակրոնի վրա։ ԱՄՆ ընտրություններ, դեմոկրատները կվերահսկեն ներկայացուցիչների պալատը, հանրապետականները, սենատը։ Այժմ մարզական նորություններ։ Չեմպիոնների լիգայի խմբային փուլի 4-րդ տուրում Միլանի Ինտերը սեփական հարկի տակ ընդունելով Բարսելոնային ոչ-ոքի 1-1 հաշվով է ավարտել հանդիպումը։ Կատալոնական ակումբը 17-րդ անգամ հաջողությամբ հաղթահարում է Չեմպիոնների լիգայի խմբային փուլի արգելքը։ Մարզական այլ նորություններ տեսաշարով։ Ծանրորդ Հակոբ Մկրտչյանը փոքր արծաթե մեդալ է նվաճել աշխարհի առաջնությունում։ Սամբոյի աշխարհի առաջնությունում Հայաստանը կունենա 14 մարզիկ։ Հայաստանը ներկայացնող շախմատիստները 8 հաղթանակ և 1 ոչ-ոքի արդյունք են գրանցել աշխարհի պատանեկան առաջնության 2-րդ տուրում։ Մարգարիտա Գասպարյանը հաղթանակով է մեկնարկել Լիմոժի մրցաշարում։ Առաջիկա օրերի եղանակի կանխատեսումների մասին նոյեմբերի 8-ին սպասվում է անպամածություն, առանձին հատվածներում հնարավոր են թույլ տեղումներ ու մառախուղ։ Նոյեմբերի 9-ին 10-ին, 11-ին գիշերը սպասվում է առանձտեղումների եղանակ։ Նոյեմբերի 11-ից ցերեկը 12-ին Գեղարքունիքում, Լոռիում, Տավուշում, Սյունիքում եւ Արցախում սպասվում են տեղումներ։ Նոյեմբերի 12-ին ձյան տեսքով օդի ջերմաստիճանը նոյեմբերի 12-ից ցերեկը կնվազի 5-ից 6 աստիճանով, Լոռիում, Տավուշում, Սյունիքում եւ Արցախում 8-ից 10 աստիճանով։ Եղանակի մասին առավել մանրամասն թողարկման ավարտին ծանոթացեք։ Զանգեզուր հեռուստաընկերության եթերում լուրեր լրատվական էր տաղավարում աշխատեց Նելի Միրզախանյանը, հաճելի օրենք մաղթում, ցտեսություն։Thank you.